Хазарин харюр ярасунэрку тваканин луйсатэс нумарачин бошапранканиши электракан шинараракан горсика. Германакан бошапранканиши паштунакан горсункеш Вега. Բարև ձեզ բարեկամներ, եթերում դարձյալ օրը լրատվական ծրագիրն է։ Ողջունում եմ մեր բոլոր հեռուստադիտողներին, որոնք ինչպես միշտ այս ժամին մեզ հետ են։ Գիտեք, այսօր էլ շատ հետաքրքիր հյուր ունենք, մասնագիտությամբ ճարտարապետ Էդուարդ Բալասանյանն է լինելու մեր ծրագրի հյուրը, Միացյալ Նահանգների Փենսիլվանիայի համալսարանի փիլիսոփայության դոկտոր Սուրբ Էջմիածնի, Մայրաթոր Էջմիածնի ներկայացուցիչը, և ասեմ նաև, որ պարոն Բալասանյանը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու շինարարության տնորենն է, այնպես որ շատ հետաքրքիր զրուցակից ենք ունենալու։ Էդուարդ Բալասանյան ծնվել է Իրանում, այսօր արդեն Միացյալ Նահանգների քաղաքացի է, մասնագիտությամբ ճարտարապետ, ասացի արդեն փիլիսոփայության դոկտոր, Միացյալ Նահանգների քաղաքացի լինելուց բացի պարոն Բալասանյանը փաստորեն իր կյանքի վերջին այս փուլը ապրում է Հայաստանում անընդմեջ 10 տարի, գիտեք, ինքնատիպ ռեկորդ է, այսինքն այն ժամանակ, երբ բոլորը սկսեցին Հայաստանից գնալ, պարոն Բալասանյանը այն եզակի մարդկանցից մեկն էր, որը վերադարձավ Հայաստան և փորձեց ապացուցել հակառակը, որ կարելի է գալ և Հայաստանում էլ աշխատել ու ինչ-որ բան ստեղծել։ Ինձ համար, որպես լրագրողի, շատ ցավալի է, որ վերջին շրջանում բավականին հարցակումներ են մամուլում եղել ՆՓԱԿ-ի հանդեպ, և պիտի ասեմ, որ որպես, ասենք, մշակույթի աշխարհին մոտ կանգնած մարդու, երևի դա ձեզ շատ-շատ ցավ է պատճառել, փորձենք միգուցե այս հարցով։ Այո, գիտեք ինչպես է, եթե չլիներ այդ հարձակումները, նշանակում էր մի բան սխալ է։ Փաստը պատմական, որ որևէ նորարարություն, որևէ ասպարեզում, ես խոսում եմ հիմա մշակույթի ասպարեզում, նկարչություն, կերպարվեստ, ասենք երաժշտություն, թատրոն, նորարարությունը ունի ընդդիմությունը, նորարարությունը հեշտ չի ընկալվում և վերցվում, ինչու, որովհետև նոր ավանդությունները քանդում է։ Խնդիրը ինչ է, խնդիրը այստեղ նա է, որ եթե մենք օրինակի համար խոսում ենք ազգային մշակութային արժեքների մասին, որտեղ է այդ գիծը, որից հետո արդեն ազգային չի, ինչ է նշանակում ազգային։ Մարտիրոս Սարյանը իր ժամանակ ավանգարդ է եղել, Երվանդ Քոչարը մինչև այսօր էլ ավանգարդ է, երաժշտության ասպարեզում Մանսուրյանները, Դելալյանները և այլն, սրանք ավանգարդ են, սրանք նորարար են, արդյոք սրանք մեր մշակույթի մասը չեն կազմում, իհարկե որ կազմում են։ Երբ է, որտեղ է այն գիծը, որից հետո ենք ասում ենք ազգային մշակույթ չի։ Այս տեսաժապավենը, որ մենք մի քիչ առաջ նայեցինք, տեսանք, սա ազգային չի, չկար ընդ խնդիրներ ազգային, բացարձակապես կար, բայց կար նոր ընկալումով, նոր ձևով, ինչպես է կարելի օրինակի համար 27-ի դեպքը գեղանկարչությամբ արտահայտել, գեղեցկությամբ արտահայտել, ինչպես է կարելի եղեռնի մասին գեղեցիկ գրել, չի կարելի այդ բանը, չի, հնարավոր չի, հետևաբար արվեստում աշխարհում ոչ մի տեղ գեղ արվեստ չի, արվեստ է, անգլերենում ասում են fine arts, մինչև անգամ գեղեցիկ արվեստի մասին չեն խոսում, չկա այդպես բան, մշակույթ, ազգային մշակույթը այն ընդհանուրն է, այն ընդհանուրն է, որ այսօր մշակույթի ասպարեզում հայ ժողովուրդը ապրում է, դա է մշակույթը, ազգային մշակույթը։ Գիտեք, պարոն Բալասանյան, որքան էլ ցավալի է, ցավոք այսօր կան նաև այնպիսիները, որոնք հակադրվում են ձեր ասած ազգային մշակույթին և հենց այն նորարարությանը, որը մենք տեսնում ենք ՆՓԱԿ-ում, սա ինչ է, սա նույնպես ունի իր արմատները։ Իհարկե, տեսեք, ինչ ասեմ, եթե մեկը չի կարողանում իր տեսադաշտը բացի, եթե մեկը չի կարողանում հանդուրժող լինի ներկա կյանքում, կյանքի ասպետ, չենք հավանում, չէ ենթադրենք, չենք հավանում այս ինչ գործը։ Երվանդ Քոչարի արձանները, հիմա բացի Սասունցի Դավիթն ու Վարդան Մամիկոնյանը, համեցեք Մոսկովյանի և Պրոսպեկտի անկյունում, Երվանդ Քոչարի թանգարանում, այնտեղ տեսեք ինչ գործեր կան, նորարարության գործեր կան, կարող է չհավանեք, չէ՞ մի նայի, բարեկամ, մի նայի, այդ ցուցանդեսը մի նայի, այդ երաժշտությունը մի լսիր,
ինչպես է կարելի, ասենք, Դավիթ Կարեյանին մեր արտիստներից է երիտասարդ, ինչպես է կարելի Նարեկ Ավետիսյանին մեր արտիստներին է երիտասարդ արտիստն է, իրեն պարտադրել, որ դու չես կարող քո ուզած ձևով արտահայտվել միջավայրի մասին. Արտահայտվել քո միջավայրի մասին, քո կյանքի մասին, քո ցավերի մասին, քո ուրախությունների մասին, ինչպես ես կարող արտահայտվել, ո՞նց ես կարող դու սահմանապատես այդ մարդին. Հա, դեմ են, լավ դեմ են, որոշները դեմ են, որովհետև իրենց երևի դիրքն է մեջտեղից գնում, որոշները դեմ են, որովհետև իրենց սովորած ավանդույթներին չեն կարողանում հետևել, տեսնում են իրենց այն ավանդական, ասենք, չափանիշները, գույների հարաբերություններ են, այս գույն է, մեկ գույնի հետ կսազի, թե չի սազի, փող կա, փող չեն մտրում կոստյումի համար. Մարդը ուզում է խոսք ասի, ուզում է զգացմունք արտահայտի, ոնց թե այս գույնով չի կարելի արտահայտել, բայց այդ գույնով ուզում արտահայտի. Համ այդ համաչափություններով ուզում այդ հայտվի, հետևաբար արվեստում չկա այդ օրենքը, այդ չափանիշը, այդ մետրը, գոյություն չի ունի, այդ դրանով չափ է։ 1950 թվականին Քարչեր ընկերության կողմից արտադրվում է Եվրոպայի առաջին բարձր ճնշմամբ լվացող սարքը։ Գերմանական Քարչեր ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։ Պարոն Բալասանյան, իհարկե ցավալի է, որ այդպիսի հարցակումներ այնուամենայնիվ մամուլում եղան, բայց դուք ինքներդ ասացիք, զարմանալի էլ կլիներ, եթե չլինեին, նշանակում է մենք ինչ-որ բան այն չենք անում։ Այդ իսկ պատճառով մեր աշխատակից Նունե Սիմոնյանը որոշեց, այսպես ասենք, իր լրագրողական հետաքննությունը տանել և մի շատ հետաքրքիր տեսանյութ է պատրաստել, որը կարծում եմ նույնպես մեր հեռուստադիտողները հաճույքով կդիտեն։ Եկեք դիտենք այդ ժապավենն էլ, որից հետո դարձյալ շարունակենք մեր զրույցը։ Մտորում են հենց իրենք ցուցահանդեսի մասնակիցները։ Մենք եւ ինչպես նաեւ հեռուստադիտողը դիտեցինք տեսաֆիլմը, այլ կերպ ասած սա մեր իրականությունն է։ Յուրաքանչյուր ոք հասկանում է դա յուրովի, բայց մեզ կհետաքրքրի հենց ձեր արվեստագետների կարծիքը, թե ինչ եք ուզել ասել, արտահայտել եւ ներկայացնել դիտողին։ Սոնյա Բալասանյանը ինքը ներկա չի այս հաղորդմանը, ես կուզեի մի քանի խոսք իր գործի մասին ասել, անվանումը արդեն աշխատանքի փլուզում մեզ հուշում է այն փլուզման մասին, որը տեղի ունենում ոչ միայն Հայաստանում հասարակության բոլոր խավերում, այլ նաև անհատի հոգում, մտքում, արժեքների փլուզում, անհատական զգացումների, ապրումների, արտիստի հատկապես ներքին փլուզումը, ուղղակի եւ անուղղակի միջոցներով Սոնյան ցույց էր տվել։ Դա բնական է, որ արտիստը չի կարող անտարբեր լինել իր շրջապատում տեղի ունեցող կարևոր, այսպես ասած, տեղաշարժերին, հատկապես Հայաստանում արտիստը ամենօրյա այդ ռմբակոծման տակ է, ոչ միայն ինֆորմացիայի, այլ ցնցող իրադարձությունների։ Այս ցուցահանդեսը ես չի ընկալում որպես միայն, այսինքն կանանց իրավունքներից, շատ եթե առանձին վերցնենք այդ խնդիրը, նա առանձին չի կարող արտահայտվել։ Սա ամբողջական մի զգացողություն է, որը իսկապես դա փլուզման էր նման, որտեղ չի կարող առաջնորդվել յուրաքանչյուր անձ, ոչ էլ խավեր են այստեղ ձևավորվում, որպեսզի խոսենք այդ խավերի առանձին խնդիրների մասին։ Իմ ներկայացրածը ավելի շատ ընդհանրական էր, ես ձգտում էի արհեստական մի միջավայր ստեղծել, որը չունի ոչ իրավունքներ և նա այնքան միատար է և նման մեկը մյուսին, և այդ աշխատանքը անարդյունք է, ինչքան էլ մենք մտածում ենք նոր մարդու ձևավորման մասին։ Ես ստեղծում էի նոր մարդիկ, որոնք ամբողջականությունից զուրկ են, մասնատված են, և միգուցե այդ գրոտեսկը ցույց տալու համար շնչահեղձ անելու այն հանդիսատեսին, որը ակնկալում էր արվեստից ստանալ զվարճություն կամ հոգեկան հանգիստ։ Կոնկրետ ցուցահանդեսում փաստորեն ներկայացված թե ֆեմինիստական խնդիրները, թե ուրեմն գաղափարախոսությունների դեմ, թե մարդու իրավունքների պաշտպանության, բոլոր այդ խնդիրները ճիշտն ասած մեր հասարակության մեջ ցավոք չենք նկատում, մենք չենք տեսնում ընդդիմություն, հիմնականում տեսնում ենք пассив ընդդիմություն, դա փախոստն է։ Արվեստագետը փորձում է ավելի շատ ակտիվ
ուրեմն ձևով պայքարել հասարակական պրոբլեմների մեջ, առաջը քաշում խնդիրներ, որոնք որ դեռ լուծված չեն հասարակության մեջ։ Գուցե նրանք էմբրիոնալ վիճակում են, համենայն դեպս նրանց մասին խոսելը, արտահայտելը այդ պրոբլեմները փաստորեն մարդուն հնարավորություն է տալիս ինչ որ ձևով լուծում գտնել իր մտքի եւ մարմնի այդ ուրեմն երկատվացության մեջ։ Չպայքարելով մեր իրավունքների համար մարդկային հարաբերությունները վերածվում են ստրուկ եւ սեփականություն այդպիսի հարաբերությունների։ Մարդը այսինքն չի ուզում լինել ազատ եւ ինքը չի կարողանում գնահատել ինչ բան է ազատությունը։ Ես կարող եմ խոսալ միայն դրա դեմ իմ արվեստով։ Որևէ փոքր պրոբլեմ չի կարող անբաժան լինել, բաժանված լինել որևէ մեծ պրոբլեմից։ Որևէ պատկերացում չի կարող լինել անկախ եւ մեկուսացած մյուսից հակառակից։ Յուրաքանչյուր ազդեցություն բերելու է իր նոր պատկերացումը եւ հետևանքը։ Եվ արվեստագետը երևի փորձում է այս խառնաշփոթությունից ստեղծել մի նոր պատկերացում, մի նոր տրամաբանություն։ Ես համարում եմ սա շատ հետաքրքիր փորձ եւ ընդհանրապես դա բնորոշ է նոր սերնդի արվեստագետներին։ Երիտասարդները կարծես հայտնվել են կենտրոնում եւ ծնողները քաղաքականությունը մշակույթը շղթա են կազմել եւ խեղտում, կարծես խեղտում են նրանց եւ չեն թողում որպիսի լինի աճ, ասինքն նրանք մնում են ինֆանտիլ, մանկամիտ, ինչպես հենց ինքը պետությունն է։ Ես նվագում եմ ռոք նրա համար, որովհետև դա ինչ որ ճղայնություն է, պրոտեստ, նորից ագրեսիա։ Բայց իրական կյանքում շատ հնարավոր է, որ ես ինքս տենց չլինեմ։ Չէ, իրական կյանքում կա բողոքը։ Չէ, ես Չէ, իրական կյանքում բողոքը կա եւ ռոքի միջոցով են արտահայտում։ Իսկ ինչ վերաբերվում է անվանը խմբի, այսինքն իցես տարնապղծություն, ես գտնում եմ, որ հենց մեր հանրապետությունը, այսինքն Հայաստանը, մեզ, այսինքն ժողովրդին բռնաբարել է մի խոսքով, որ այդ արդեն ինքը ինցեստ է։ Մենք էլ դա այս կերպով ենք արտահայտում։ Մայրիկը եւ հայրիկը երեխային շատ հնարավոր էր, որ չթողնեին, ասենք ռոք նվագեն, հենց կոնկրետ ռոք, որովհետեւ ինձ թվում է յուրաքանչյուր ծնող ցանկանում է, որ միշտ իր բալիկը մեծանա, ունենա լավ մասնագիտություն, լավ փող աշխատի, որպեսզի հետո կարողանա մամային պահի, բայց նրանք չեն մտածում նրա մասին, որ ասենք թե կարելի է մի փոքր ազատ թողնել, եւ ինձ թվում է, որ երեխան ավելի լավ կողմնորոշվի, թե ինչ անի եւ ինչ ուղություն ընտրի։ Խոսքը փաստորեն գնաց ազատության մասին, ու փաստորեն ազատությունը դա չպետք է հասկանալ որպես ուրեմն ծայրահեղ մի դրսևորում, այսինքն այն ինչ որ արգելված է հասարակության կողմից, այդ բոլոր բաները թե մենք կարողանում ենք անել, նշանակում է մենք ազատ ենք։ Մեր հասարակության մեջ չկան այլ տարբերակներ ապրելու, քան այն ընդունված տարբերակը, որ ամեն ձևով պետք է հարմարվել իշխանություններին։ Այդ ուրեմն տարբերակը, որ նացիոնալիստական մի տեսակ օջախի կուլտով մի տարբերակ է, հակադրության մեջ էր մտել 88 թվականին սովետական մի ուրեմն պատկերացման դեմ, որ ամեն ինչ ուզում է վերածեր համայնքների, կոլխոզների։ Ընդհանրապես մարդը նախ եւ առաջ ներքին ազատություն պիտի ունենա, ինքը իր մեջ հաղթահարի այն բոլոր վախերը, որ ազատությունը կարող է իր հետ բերել, անծանոթը, եւ ազատությունը նաեւ պիտի նվաճել։ Այսինքն դուք եթե նստած սպասում եք, որ ձեր մաման, պապան հասարակությունը, չգիտեմ, քաղաքական ուժերը ձեզ ազատություն տան, դա աբսուրդ է, ծիծաղալի է։ Այսինքն դուք արժանի չեք այդպիսի ազատության։ Ես կուզեի նաեւ խոսենք արվեստի սահմանների մասին։ Ես կարծում եմ, որևէ սահման արվեստում այսօր գծելը կամ շրջագծելը նորից աբսուրդի մեզ կբերի։ Ես կարծում եմ ամեն ինչ կարելի է Հայաստանի Հանրապետությունում, դեմոկրատական երկրում, չի կարելի այն ինչ որ սահմանադրությունն է արգելում, եւ բոլոր ցիվիլ երկրներում կան մի քանի կետ, որ սահմանադրությունը արգելում է։ Որպեսզի լինել ազատ, նախ եւ առաջ հարկավոր է ազատագրվել։ Այ ազատագրվելու եւ ազատության տարբերությունը պարզել հարկավոր է, ես կարծում եմ։
արվեստը տալիս է այդ հնարավորությունը, այնքան ազատագրվել, որպիսի ձերք բերել հատկություն տեսնելու ազատությունը։ Ես փորձում էի բոլորի աշխատանքների հետ հարաբերակցվել կամ իմ վերաբերմունքը ցույց տալ, հանդիսատեսը կարող էր ցույց չտալ, այսինքն հավաներ, բայց նայեր դեմքին, եթե կարևոր մի մարդ է, ասեր, գիտեք, շատ հավանեցի, որ այդպես եղավ, օրինակ Ստեփանի աշխատանքին, երբ ես մոտեցա, վերցրեցի ասեղները, թուղթուգիր էր կոչվում, կպցրեցի իմ զգեստին, այդ ասեղ, թել ասեղները, և մոտենում էի հանդիսատեսին, ես էլ կարծես, թե իրենց էի թուղթուգիր անում, այդ թել ասեղով մտցնում էի իրենց զգեստների մեջ, և հանդիսատեսից մեկը նայեց ինձ ու ասեց, հրաշալի է, շատ գեղեցիկ է, բրավո, շատ հավանեցի, բայց հետո իմացանք, որ այդ նույն հանդիսատեսը ահավոր չէր հավանել։ Իրոք երիտասարդությունը երևի թե իմ աշխատանքի մեջ էլ կար այդ խնդիրը, ձիաֆիլմը, որի վրա պրոյեկտվում է ոստիկան, դա էլ բերելով փլուզմանը ընդհանուր կոնցեպտին, անկման շրջանին, իմ կարծիքով մենք հայտնվել ենք մի խաչմերուկում, որտեղ ստոպ կադրի վիճակում է, մենք կանգնած ենք, ուղղակի դադարի վիճակում ենք, ու ըստ էության գնում ենք հետ, ու երևի թե երիտասարդությունը իրավունք ունի պահանջելու ավելի հասուն սերունդից կողմնորոշվելու, թե վերջում մենք դեպի ուր ենք գնում։ Արվեստը, եթե դիտենք որպես ազատության ընկալման դաշտ և արլատության դրսևորման դաշտ, պիտի պրոբլեմ չունենա հասարակության մեջ, որովհետև դա այն տեղն է, որտեղ հնարավոր է խոսալ ամեն ինչի մասին և ցանկացած լեզվով։ Ես հիմա կուզեի, ճիշտ ասած, խոսեի մեր վաղվա մասին, ես նկատի ունեմ ՆՓԱԿ-ի վաղվա, որտև 2000 թվին մի տեսակ ՆՓԱԿ-ը այս պրոյեկտով, այս պրոյեկտի օգնությամբ, որը նախադեպ չի ունեցել Հայաստանում, երբ մի շարք արվեստագետներ աշխատեցին մի պրոբլեմի վրա, ամեն մեկը յուրովի իրար մեջ, այսպես գործեր իրար մեջ մտնելով, դուրս գալով, որտեղ ցուցանդես ուներ սկիզբ, ուներ ընթացք, ուներ շարունակություն և ավարտ, և մենք էստեղ մի քանի խնդիր էր լուծեցինք, կարծում եմ, հենց վաղվա հետ կապված, որ մեր մեջ կար փաստորեն 2-3 սերնդի ներկայություն, շատ կարևոր դա փաստ է, կարծում եմ, այդ ազատության մասին է խոսքը, այդ ցուցահանդեսը մեզ փաստորեն նոր մտքեր տվեց, թե մենք վաղը ինչ ենք ուզում անենք, արդեն որոշակի պրոյեկտներ կան, որ ցուցահանդեսից հետո արեցինք Գյումրիում, Ջաջուրում, և նորից ենք ուզում անենք, արդեն նոր իդեաներ կան, այստեղ հավաքվեցին փաստորեն մի խումբ արվեստագետներ, որոնք սկսեցին միասին համագործակցել, միասին մտածել և միասին առաջ գնալ։ Բայց դա բնավ իհարկե չի նշանակում, որ նրանք մնում են անհատ արվեստագետներ, նրանք շարունակում են մնալ անհատ, բայց տարեկան իհարկե 1-2-3 անգամ կարելի է նման ուրեմն պրոյեկտների շուրջ հավաքվել և խոսել։ Միակ բանը, որ մենք ուզում ենք, որ մեզ մի քիչ հանգիստ թողնեն, վերջապես ուշադիր կարդան մեր կազմակերպության անունը, նոր արար փորձառական արվեստի կենտրոն, որ իրենք հանգիստ շնչեն, տեսնեն, որ մենք հանգիստ ենք շնչում, թող իրենք էլ հանգիստ շնչեն, իրենք ասելով ես նկատի ունեմ այն պրոբլեմները կամ այն մարդիկ, որոնք այսօր ինչ-որ միսիա ունեն իրենց վրա, երկրի տերերի, մեծերի մասին է խոսքը, ոչ միայն քաղաքական դաշտում, այլ նաև արվեստում, կան, չէ, միսիա ունեցող արվեստագետներ, արվեստաբաններ, գրողներ, որոնք միսիա ունեն, ասենց, ազգը փրկելու, ինչ-որ ճանապարհներ ցույց տալու, իհարկե վտանգները կան, ես կարծում եմ նացիոնալ շովինիզմը էլ գավառական կատարմամբ փորձում է գլուխ բարձացնել և հաղթել ցավոք սրտի մեր երկրում, այդ վտանգը կա, և ես ուրախ եմ, որ հենց երիտասարդները, մենք էլ ենք երիտասարդ, անպայման պետք է պայքարենք և թույլ չտանք մեր ուժերի սահմաններում, մեր արվեստով
թույլ չտանք այդ գավառական մտահոգությունը հաղթի մեր հասարակության մեջ։ Մենք ուզում ենք տեսնենք մեր երկիրը ազատ։ Մենք ուզում ենք մեր երկիրը տեսնենք ազատ հասարակության, ուրեմն մի դաշտ ապահովող ազատ հասարակության համար մի երկիր։ Սիրելի բարեկամներ, հիշեցնում եմ, որ մեր ստուդիայում այսօր հյուրընկալվել է Էդուարդ Բալասանյանը, մասնագիտությամբ ճարտարապետ։ Պարոն Բալասանյան, ժապավենը, կարծում եմ, եկավ, լրացրեց այն ամենը, ինչի մասին մենք քիչ առաջ խոսեցինք։ Այ դուք որպես հեռուստադիտողի ինչ կարող եք ասել այս տեսանյութի մասին։ Ես կարծում եմ, տեսանյութը իսկապես բավարար ձևով, ոչ թե բավարար ձևով, աշխատեց ներկայացնել տարբեր մեր շուրջ հավաքված արվեստագետների տեսանկյունները, կարծիքները։ Պարզ էր, ասենք, երիտասարդ աղջիկների, որ խոսում են իրենց ռոք խումբի մասին, արվեստագետները, որոնք խոսում են իրենց մտահոգությունների մասին, իրենց փիլիսոփայական ելակետերի մասին, դա է այսօրվա մեր կյանքը, սա է։ Քավլիցի, ես երբեք չեմ թերագնահատում մեր վարպետներին, այսօր մենք ունենք մեծ վարպետ, Հակոբ Հակոբյանը, որին ես ակնածանքով եմ վերաբերվում իր հանդեպ, բայց նրա դեմ էլ ունենք, նրա հետ միասին էլ մեր մշակույթում ունենք այս ժողովրդին, որ դուք մի քիչ առաջ լսեցիք, այս երիտասարդներին, սրանք էլ իրենց խոսք ունեն ասելու, սրանք էլ իրենց խոսք ունեն ասելու, Կարինե Մացակյանն էլ իր խոսք ունի ասելու, Արման Գրիգորյանն էլ իր խոսք ունի ասելու, Ստեփան Վերանյանը իր խոսք ունի ասելու, սրանք անուններ են, որ երբ ոչ ոք դեռ պատմության մեջ էլ չեն մտել, բայց հուսով եմ կմտնեն։ Սրանք իրենց ասելու ձև ունեն, իրենց խոսք ունեն, առիթ տանք այս մարդկանց արտահայտվելու և թող դաշտը բաց լինի։ Անցավ այն ժամանակը, որ ասում էին սոցրեալիստական չմանում օրենքներով և կարգերով պիտի անպայման, ասենք 25 հոգի միասին մի հատ կտավ արտադրեն, որ ցույց է տալիս հեղափոխությունը, շատ է լավ բանը գուցե հեղափոխությունը, ես դրան չեմ նսում, ես է դատեմ, բայց ինչն է չափանիշը, ինչու չթողնենք մարդիկ ազատ արտահայտվեն, արդեն մենք հասել ենք այդ շրջանին, 10 տարի է մեր երկիրը ազատագրել է իրեն, աշխատում է շատ դժվարին պայմաններում, աշխատում է ազատել, ձերբազատվել կաշխանդումներից և արտահայտելուց, այո իհարկե դա իր վնասները ունի, դրա վնասներից մեկն էլ այն աղավաղումնը, որ արևմուտքից մտնում է մեր երաժշտության մեջ, այսօր մեր ազգային կոչված, ժողովրդական կոչված երաժշտությունը մեծ մասամբ արաբական, թուրքական, պարսկական, հունական ազդեցությունների տակ է, ռուսական և վրացական։ Շատ քիչ ունեք մարդիկ, մեկը դրանցից Կարո Չալիկյանն է, որ աշխատում է զուտ հայկականը ճարել, գտնել և վերարտադրել, բայց դրանից հետո կա ուրիշները, ինչպես Արությունյանն է, ինչպես Դելալյանն է, Հանգուցյանն է, ինչպես Մանսուրյանն է, որ վերցրել են այդտեղից և գնացել են առաջ, դրանց նախահայրը եղել է Կոմիտաս վարդապետը։ Միթե կարելի է ընթացքը, աճը, զարգացումը առաջը կանգնեցնել ավանդականի պատճառված, չէ, դա ազգային չի, ոնց կլինի տես բան, այդպես լինի ոչ մեքենակը հնարեին, հենց հեծանիվից են կողը, կարգից են կողը չէ հրավի, դրոշկայից են կողը չէ լինի էլ աշխարում։ Ճիշտ եք, գիտեք, վերջին շրջանում շատ է օգտագործվում Վինետիկյան բիենալե արտահայտությունը, ինչ է այն իրենից ներկայացնում, միգուցե փորձենք հեռուստադիտողներին բացատրել։ Շատ հեշտ և կարճ եթե ուզենամ բացատրեմ, Մարզանքի ասպարեզում ունենք մենք օլիմպիական մրցույթները, ճիշտ է, որտեղ հավաքվում են աշխարհի բոլոր թիմերը և իրար հետ մրցում են և կա մրցանակով աշխություն։ Հիմա նույն բանը դուք մտածեք արվեստի ասպարեզում լինի։ Այսինքն մշակութային օլիմպիադա։ Այո, սա կոչվում է Վենետիկի համաշխարհային արվեստի փառատոն։ Երկամյա է, որտեղ դրա համար ասում են Բիենալ, Բիենալը նշանակում է երկու տարին մեկ։ Այո։ Երկու տարին մեկ արդեն 100 տարի է, 49-րդ է մյուս տարի, որ կազմակերպվում է, տարբեր երկրներ մոտենում են իրենց թիմերով, իրենց տաղավարներով, և դա կա ժյուրի, որը մրցանակներ է բաշխում, ամենալավ տաղավարին, ամենալավ արվեստագետին, այս ասպարեզում, մյուս ասպարեզում, այս տարիքի, մյուս տարիքի, դա զանազան։ Եվ միևնույն ժամանակ էլ մի քիչ տարբեր է օլիմպիականից մրցույթներից, որտեղ այնտեղ ասենք ամշամարտի մեջ ծառավար
ծանրամարտում եւ այլն ֆուտբոլում եւ այլն մրցություններ կան, չէ՞։ Այստեղ երկրների պավիլիոններն են եւ ընդհանուրի մեջից ընտրում են 1 2 3 4 5 կարծիքի թեմաները իրանցն է, սոցիալական տեսակետից հնչեղություն ունեցող գործ, նորարարության տեսակետից եւ այլն եւ այլն, եւ կա մի ընդհանրական ցուցահանդես, որը կազմակերպվում է Biennale-ի, ասենք, կողմից, հանձնարարված մեկ անհատի կողմից, համատեղ կողմից, որ ունի մեկ թեմա։ Եվ այդտեղ նորից այդտեղից է ցուցահանդես, ուրեմն հետևաբար սա մի ստուգած է, բայց մեկ պայման կա այնտեղ, չգրված պայման։ Դա նաև որ պետք է լինի ավանգարդ, այսինքն պետք է լինի առաջադար եւ առաջավոր, ամենանորը։ Պարզ է, գիտեք, փաստորեն այդ ստուգածում Հայաստանը ներկայացնելու է նպակը։ Եվ փաստորեն 2001 թվականին կայանալիք այդ իրադարձությունը խոշոր մշակութային վստահված է նպակին։ Ես հասկանում եմ, որ սա էլ երևի խոսակցության առիթ։ Այո, տեսեք, գիտեք, ինչպես է առաջին անգամ 95 թվին էր Հայաստանը որպես պետություն ներկայացել Biennale-ում։ Biennale-ի 100-ամյակի։ 100 տարի էր որ գոյություն ուներ, 46 անգամ, 46-րդին Հայաստանը առաջին անգամ մասնակցեց, դա իմ կնոջ Սոնյա Բալասանյանի մտահղացումն էր եւ նպակը միասին մենք կազմակերպեցինք։ Կազմակերպեցինք առաջին պատմականորեն առաջին անգամ Հայաստանի ներկայություն։ Նրանից հետո 97 թվին Մշակույթի նախարարություն նորից հանձնարարեց մեզ, 99 թվին նորից հանձնարարեց մեզ, հիմա 2001 թվին էլ պարոն Շահրայանը էլի հանձնարարել է մեզ։ Արկախ բոլոր այս ասեկոսներից ու զալամաներում եղած հարձակումներից եւ ասեմ ձեզ, նույնքան էլ պաշտպանության են դուրս եկել մեզ համար։ Այսինքն երկու բանակի է բաժանված։ Այո, եղել են մտավորականներ, որոնք շատ ուժեղ հոդվածներ են գրել եւ իսկապես պաշտպանել են ազատության իրավունքը, ես կարող եմ այդքան ասել։ Ազատության արտահայտվելու ազատության իրավունքը։ Դա շատ լուրջ բան է, պարոն Ղուշյան։ Շատ լուրջ բան է, մենք շատ պետք է աչալուրջ եւ զգուշ լինենք, որ ձեզից չտանք, նորից չվերադառնանք բռնապետության։ Նորից չվերադառնանք այնտեղ, որ ասեն, այս գիրքը հրատարակվելիք չի, որտեւ սրբապղծություն է։ Այս նկարը, այս պատկերը կախվելիք չի, որովհետև սա ավանդություն, ավանդական մեր նկարչությունից ազգային ճեմանում արժեքներից հեռացած է։ Այդ բանը, ինչպես մի քիչ առաջ ասի, դրա վտանգն էլ այն է, որ կարող է պատահել ազատությունից օգտվելով իսկապես ցածր որակի կամ ասենք աղավաղող բաներ, խոսանքներ մտնեն մեր մշակույթի մեջ։ Այստեղ մեր առողջությունն է արդեն, որ պետք է մեզ պահի։ Դե չէ, հիվանդ մարդի համար վիրուսներ շատ կան կյանքում, դրա դիմաց մարդ պետք է առողջ ձևով, բայց դա չի նշանակում, որ պետք է ազատությունը ձեռքից տվի։ Չի նշանակում, որ դուք էլ փողոց դուրս չգաք, որովհետև կարող է պատահի մալարիա մոծակ գծի ձեզ։ Այդ է խնդիրը։ Այդ նրբությունը մենք պետք է հասկանանք, մենք պետք է հասկանանք, որ ազատությունը անկաշկանդություն չի, բայց միևնույն ժամանակ էլ իրավունք չի վերապահում, ասենք մի որոշ իշխանության վրա, որ մտքի վրա սկսի իշխել։ Դա բացառվում է 20-րդ դարում, 21-րդ ներողություն։ Պարոն Բալասանյան, մի հարց էլ ուզում եմ անպայման տալ, որովհետև ես ասացի, որ դուք նաև Մայրաթոր Էջմիածինն եք ներկայացնում եւ պատասխանատուն եք Երևանում կառուցվող Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու աշխատանքներին, շինարարական աշխատանքներին։ Այ ասացեք, այդ եկեղեցին ժամանակին կհանձնվի շահագործման։ Կասկած չունեմ ես, պարոն Ուշյան, կասկած չունեմ։ Մինչև հիմա ինչ որ հազարություն տրվել է մեզ, ես որպես շինարար եմ խոսում հիմա, հիալեսից դուրս եկանք, ինչ որ հանձնարարություն տրվել է, մինչև հիմա կատարվել է, ի շնորհակալություն մեր շինարարների, պետք է ասեմ, պետք է նշեմ անպայման, պետք է նշեմ, թե խորհրդատու ճարտարապետի, թե շինարարի, իսկապես մարդիկ կարողացել են ժամանակին իրենց գործը մինչև հիմա պարտականությունները կատարել։ Միակ բանը, որ մեզ կարող է պահի հետ գցի գործից, ֆինանսների առկայությունն է կամ բացակայությունը, ավելի շուտ բացակայությունն է։ Դա էլ Մայրաթորի խնդիրն է և Վեհապար Հայրապետը, ես գիտեմ, շատ աչալրջորեն է հետևում այս խնդրին և մինչև հիմա մենք այնպիսի դրության մեջ ենք, եթե մի քիչ անցնենք, ես հրավիրում եմ մեր հանդիսատեսին ու կտրողներին անցնել, արդեն կտեսնեք դրսից համարյա վերջանում է, մինչև հունվար մենք դրսից երեսապատումը կվերջանա եկեղեցու։ Ներսն էլ մասամբ Վեհապար Հայրապետը արտոնել է, մնացորդն ու արտոնին կանեք կվերջացնենք, մի ուստարվա կեսերին մենք կվերջացնենք։ Այսօր այսքանը, ցտեսություն։ Thank you.
1950-ական թվականներից Fuji Film ընկերությունն արտադրում է օպտիկա, ֆոտո, կինոարդյունաբերության և հեռուստատեսության համար։ Ճապոնական Fuji Film ընկերության պաշտոնական գործընկեր Vega.